ներ, այ անինքն ասերներ, ինչ եք ուզում ես ժողովրդից, ինչ եք անում ժողովրդին իրար դեմ, այ խուժանի ծնունդներ, այ Քոչարյանի կեղտեր, ամեն օր ձեզ ու ձեզ ցույցեր եք անում, այ խուժան, ինչքան հումորի ենք վերածում, ինչքան ծիծաղում ենք ձեր վրա, ինչքան ձեր գումարային տասովկեքն ենք նայում, իրոք դուք կլոն եք ընդամենը, մեր համար կլոն եք ու ընդհանուր բոլոր ադեկվատ մարդկանց համար, դուք ով եք ընդհանրապես, մայր ու մանուկ հանել եք իրար դեմ այ խուժաններ, հեր ու տղա հանել եք իրար դեմ այ անասուններ, այս գյոզալական ազգին բաժանում եք երկու մասի, այ խուլիգաններ, ինչ հատ է ձեր լապելիքը պակասումը, այ անասունի ծնունդներ, այ պիցա ուտող շներ, այ աթոռի վրա կռիվ տվողներ, այնքան եք տարել, որ մինչև պապեպա կարակ լապեք, այդ ձեր մակլավիկներին է կողքից շպրտեք, հերիք եղավ, այ այսօր, այս հավաքի օրը պտի ձեզ վառեն, հենց այսօր։ Պատգամավորները նախատել են Գևորգյանին, ինչպես է համարձակվել բացակայել հանրահավաքից։ Ազգային ժողովի Հայաստան դաշինչի պատգամավոր Արմեն Գևորգյանը նոյեմբերի 8-ին Ազատության հրապարակում հրավիրված հանրահավաքին չի մասնակցել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այդ հանգամանքը ընդդիմադիր խմբակցության ներսում բավականին բուռն կրքերը հարուցել։ Պատգամավորները զարմացել, ապա նախատել են Գևորգյանին, թե ինչպես է համարձակվել բացակայել մի հանրահավաքից, որին անձամբ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է մասնակցել։ Մեր տեղեկություններով հայաստանականները միմյանց միջև քչփչացել են, թե նրա հանրահավաքին ներկա չլինելը նախ եւ առաջ վերաբերմունք է, ինչ ավելի կարևոր գործ կարող է լինել, քան դեռ ամիսներ առաջ նախատեսված հանրահավաքը։ Ժողովուրդ օրաթերթը երեկ փորձեց կապ հաստատել Արմեն Գևորգյանի հետ ու լսել նաև նրա տեսակետը, սակայն մեր ոչ միայն զանգերը, այլ նաև օգնականի միջոցով ուղարկված հաղորդագրությունն անպատասխան մնացին։ Քոչարյանը Հայաստանին մեղադրելով պատերազմ սկսելու մեջ շատ հաճելի էր խոսում Ալիևի համար, Վիգեն Խաչատրյան։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ԳԽ պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, նախորդին Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած դաշինքը հանրահավաք էր անցկացնում Ազատության հրապարակում տարբեր հաշվարկներով, շուրջ 3700 մարդ է հավաքվել։ Քոչարյանն ասում էր, որ իշխանություններին վռնդելու են կամ բարիկադներով, կամ ընտրություններով։ Այս փուլում, երբ ընտրական ցիկլն ավարտված է, ինչ հնարավորություններ ունի երկրորդ նախագահը։ Չէ՞ էլ ցանկանա մեկնաբանել Քոչարյանի ասացները, որովհետև համարում եմ, որ ցինիզմի գագաթնակետն է Հայաստանում բարիկադներ ստեղծելը, ցինիզմի վերջին դրսևորումն եմ համարում, դա խոսում է այդ մարդու քաղաքականապես ամբողջությամբ սպառվելու մասին։ Քոչարյանը քաղաքականապես սպառված ֆիգուր է։ Կարող են հասարակությանն այդպիսի հայտարարություններով և կոչերով գրավել։ Մարդը մտածում է, որ ինչ-որ ձևով պետք է պաշտպանվի, ուզում է լարել իրավիճակը, նա ուզում է իր անձնական շահերը մեզ հետ դա կապի։ Ամբողջ հանրահավաքի ամենաանկեղծ մարդը նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանն էր։ Ասաց, եկել եմ Քոչարյանին պաշտպանելու, այդ ամբողջը կազմակերպված էր Քոչարյանին պաշտպանելու համար, մեզ հետ և հայ հասարակության հետ դա կապ չունի։ Այնքանով, որ իշխանությունը մեղադրում են պատերազմ հրահրելու մեջ, ասում է, այս իշխանությունն արեց ամեն ինչ պատերազմն անխուսափելի դարձնելու համար, ձախողեց բանակցային գործընթացը, հարցը տեղափոխեց տարածքային ամբողջականության դաշտ։ Դա նշանակում է, որ ինքը չի հասկանում, երբ է պատերազմը սկսվում, ինչու է լինում կամ իրեն չհասկացողի տեղ է դնում։ Պարզ չէ, որ պատերազմը մեկ հոգու ցանկությամբ կամ պատճառով չի կարող լինել Ալիևի համար, շատ հաճելի է խոսում, Ալիևն էլ է ասում, որ Հայաստանը հրահրեց, կարծում եք այդքանը չի հասկանում։ Հաստորեն Հայաստանին պատերազմ սկսելու մեջ մեղադրում են Քոչարյանը, Ալիևը և Էրդողանը, չէ ցանկանա մեկնաբանել դա, եզրափակեց Վիգեն Խաչատրյանը։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Օրեր առաջ Երևանում 6 դանակով կատարված սպանության համար ձերբակալվածները Չորնի Գագոյի, նույնինքը Գագիկ Բեգլարյանի ոչ հալալ, բայց արյունակից եղբոր Չաղ Արթուրի ընտանիքի անդամներն են։ Չեմ ուզում որևէ բան գրել, քանզի դրա իրավունքը չունեմ, քանի դեռ գործը նախաքննության փուլում է, բայց անտարբեր անցնել չեմ կարող։ Երբ Լարիսիկները 12 տարեկանից քրեական հեղինակություն ունեցող հայրիկի մեքենայով քաղաքում ճռիկներ էին անում և թիկնապահներով շրջում, երբ թիկնապահներին 13 տարեկանում ասում էին «Ձեզ չհասեցի, վերընկեք տեղներդ ու չգաք հետևիցս», այ ժամանակ արտոնություններ տված հայրը Բաքում իր չաղ և շքեղ մեքենային հենված շաուրմաներ էր խժռում յուղը վրան կաթացնելով, և այդ նույն տարիներին աղջիկ Անդրեայի հետ ծանոթանալով խոսք կապանելու նպատակով։ Չեմ ուզում հենվել հրապարակած նախնական տվյալների վրա և ինձ հետաքրքրել չէ, թե ինչի պատճառով է և ոնց եղավ, բայց որ հասարակության մեջ նման կերպ դրսևորվածները հետո մարդու կամ մարդկանց կյանքեր են խլել ամենադաժան մեթոդներով և մարսել, դա փաստ է, վառ օրինակը Սաշիկի Գոնսալեսիկները և իրենց նմանները, իրենք չեն էլ մտածել հետևանքների մասին, քանզի պապաները մեկ զանգով ազատ արձակել են տվել և առիթ անգամ չեն ստեղծել իրենց կատարվածի շուրջ լավ մտածելու և այլևս չկրկնելու համար,
Մարդու կյանքից զրկելուց հետո դանակների բազմաթիվ հարվածներ հասցնելը կարող է նաև հոգեկան շեղվածության նշան լինել, եւ ձերբակալվածներից մեկը լեհն պարի դպրոցունի իհարկե հոր եւ գագո հոպարների փողերով գնված եւ երեխաները կրթում։ Վախենում եմ հարցնել, թե պլաստիկայի ժամանակ ինչ ճկուն շարժումներ է ուսուցանել։ Հուսով եմ, որ մարդիկ անկախ ունեցած ահռելի գումարների եւ հասարակության մեջ ունեցած դիրքի կփորձեն պարկեշտ երեխաներ դաստիարակել, թող լավ սնվեն, հագնվեն մեքենաներ ունենան, բայց երբեք դիմացինի կյանքը խլելուն ընդունակ չլինեն։ Բարելի սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ,